երիտասարդ Մարտուն Գրիգորյանը պատասխանատու է Վարդան Ղուկասյանի կատարած բոլոր հայտարարությունների համար, պատասխանատու է նրա կատարած եւ չկատարած աշխատանքի համար։ Բնականաբար իրենք փորձելու են ասել, որ սա քաղաքական պրոցես է եւ պատասխանատվություն չենք կրում։ Բայց դուք չեք կրում այն պատասխանատվությունը, որ 21 թվականից հետո ՏԻՄ մարմինը մեր գնաց հաջորդ ընտրության քաղաքում, որովհետև հուշագիրը խզվեց եւ չկարողացավ, հա, ձեր իսկ ունեցած այդ կոմպրոմիսի շրջանակներում կարողանալ քաղաքը ղեկավարել։ Արդյոք դրա պատկերը չէ այսօրվա ՏԻՄ-ը։ Տեսեք, քաղաքական գործընթացը այնպիսին է, որ ճանապարհին հնարավոր են նոր զարգացումներ, նոր իրադարձություններ, ինչպես եղավ այդ հուշագիրը խզելու դեպքում, հա։ Քանի որ հնարավորություն եմ ունեցել այդ ամբողջ ընթացքը լուսաբանելու, դրա համար է հարցս։ Նաև հուշագիրը կնքելու օրը երկու կողմն էլ վստահեցնում են եւ Պալասանյան դաշինքից եւ քաղաքացիական պայմանագրից, որ կան շատ ընդհանուր պատկերացումներ քաղաքը զարգացնելու ուղղությամբ։ Երբ հասկացաք, որ դա այլևս ընդհանուր չէ կամ այդ ընդհանուր ծրագիրը ինչն էր խանգարում միասին իրականացնելը։ Հասկացանք այն պահին, երբ ստվերային կառավարում նկատեցինք Գյումրիում, որի մասին մենք պաշտոնական հաղորդագրություն տարածել ենք եւ հանդես ենք եկել, եթե չեմ սխալվում, նույնիսկ ասուլիսով։ Այսինքն եկավ մի պահ, երբ մենք հասկացանք, որ այդ հուշագիրը այլևս չի գործում Իշա Գյումրու։